Ողջույնա TV-ի եթերում քայլող փոփանրագիտարաններն են աղմկարուց տեղեկատվության նոր չափաբաժնով, դու ճիշտ ալիքի վրա ես։ Մենք շարունակում ենք հետևել շոու բիզնեսյան զարգացող իրադարձություններին և պարզաբանումներ քնտրել անհասկանալի դրսևորումների համար։ Սնկի պես աճող աստղեր, ահա սա է հետաքրքրում մեզ այս կիրակի, ինչու են օրորինոր աստղիկներ ծնվում և արդյոք նրանք որևէ մեկին պետք են։ Աստղաձուլարաններ, հայտնի դառնալու մեթոդներ, հնարքներ, ճանապարհներ, ահա սրանք են այսօրվա մեր թեմայի մեխերը։ Դիտեք այսօր փոփանրագիտարանի էջերում սնկի պես աճող աստղեր, ինչու է ամեն երկրորդն այսօր երգում։ Վատ կատարումներ, շատ վատ են երգում։ Աստղաձուլարաններ, ուր են կորում սուպերստարները, ինչու են սկսնակ երգչուհիներին հետապնդում քաղաքական գործիչները։ Չեմ ուզում, որտև քաղաքական գործիչները ինչ-որ… Ծրագրի առաջին հատվածում հայկական շոու-բիզնեսի արդեն ծագած աստղերն են։ Նրանք եկան ու կարծես նրանց կարիքը կար, որովհետև վերջիններից հաջողվեց որոշակիորեն ամրապնդել իրենց դիրքերը ոլորտում։ Ինչ են մտածում նրանց մասին մեր փորձագետները և կհաջողվի արդյոք նրանց ճիշտ հետևություններ անել։ Քննությունը սկսված է։ Ինչու են նրանք գումար վատնում ու տեսահոլովակներ նկարահանում, իրենք էլ հասկանալով, որ այդ վատնած գումարները երբեք ետ չեն բերի իրենց աշխատանքով, արդյոք սա ինքնանպատակ չէ։ Այն, որ այսօր ամեն քայլափոխի նոր աստղ է ծնվում, գաղտնիք չէ ոչ ոքի համար, անգամ նրանց, ովքեր տեղյակ էլ չեն հայկական խղճուկ շոու բիզնեսի զարգացումներից, թեև այս գործընթացը զարգացում կարող են համարել միայն կույր լավատեսները։ Հնարավոր չի չխոսել, հնարավոր չէ լռել, որովհետև արդեն դա հասել է, հասունացել է այն վիճակին, այն մակարդակին, որ պետք է անընդհատ ասվի դրա մասին, որ մարդիկ հասկանան, որ չի կարելի, եթե մեկը այսօր մի փոքրիկ ձայն ունի կամ տանը կարող է իր համար երգում է, ուրեմն ծնողը գտնում է, որ աղջիկը լավ երգչուհի կարող է դառնալ, ինչու՞ չէ կարելի եւ մի հատ երգնե անհասկանալի արանժիրովկա անել եւ դրանից հետո ուրեմն կլիպ նկարանել։ Առաջ որ կար ինչ-որ ցենզուրա, ինչ իրավունք ունի գնալ եթեր, ինչ իրավունք չունի գնալ եթեր, մենք ավելի մաքուր ու ավելի երևի ճիշտ երաժշտություն էինք լսում, այսօր ցավոք այդ ցենզուրան չկա։ Տեղահասներին ու երիտասարդներին վաղուց արդեն վարակել է հայտնի դառնալու ժանտախտը ու կուրացրել նրանց փայլող աչքերը։ Չեմ կարող ստույգ պատճառել, թե ինչ են շատանում ու ինչ են բոլորը ուզում երգել, դա ինձ էլ դուր չի գալիս, ամեն դեպքում կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ պետք է անկեղծորեն գնահատի իր ուժերը։ Ժամանակը ամեն ինչ իր տեղը կդնի, ժամանակի ընթացքում կջնջվեն շատ շատերը, ոնց որ հիմա են ջնջվում։ Իրենք մաղվելու են, աշխատողը աշխատելու է, երգիչը երգելու է, երգչուհին երգելու է, չի երգիչը անցնելու է, գնալու է։ Ես գիտեմ, որ սա վերջը ունենալու, մի օր սա փուչիկի նման պայթելու է, որտեղ դա փուչիկ է ինձ համար, այդ երաժշտությունը։ Ես լսել եմ, որ ասում են ժամանակի ընթացքում մաղվելու են, այդպիսի բան չկա, ինձ թվում է միշտ էլ այդպես լինելու է, ուղղակի մենք պիտի տարբերենք լավերին, բոլոր ոլորտների մասին է խոսքը, միայն երկարվեստի մասին չի։ Երբ մարդիկ դիտում են ու տեսնում են, որ արդեն հայտնի որևիցե աստղ ինչ-որ հիմար երգ է երգում, կամ ասենք ինչ-որ մեկը հայտնվել է, որ ընդհանրապես երգել չգիտի, կամ ուղղակի կարողանում է հանվել, կամ ուղղակի կարողանում է լավ պարել, ասում է ինչու՞ չէ, ես էլ սենց կարամ, պապան փողը կտա, կամ ընկերս փողը կտա, կարվեմ ինչու՞ չէ։ Հատկապես ուշագրավ է այն հանգամանքը, որ վերջիններս հայտնի դառնալու մասին երազում են ոչ այն պատճառով, որ իրենց ստեղծագործական արտադրանքով առավել մեծ լսարան գրավեն կամ սպառեն ստեղծագործելու իրենց ցանկությունները, այլև պարզապես եւս մեկ անգամ հեռուստաեթերով Երևան կամ ասենք փարթիներից մեկի ընթացքում արված լուսանկարով կամ օբլոգում հայտնվեն։ Շատ դժվար է այս ասպարեզում, երբ որ դու նոր ես սկսում, որովհետև կան արդեն հայտնի մարդիկ, որոնք արդեն ստացել են իրենց… Գիտեք, զարմանալի է, ինձ համար է զարմանալի, շատերի համար գուցե ոչ, որ կան մարդիկ, ովքեր բաժանվում են իրենց ընկերոջից կամ ընկերուհուց ու ուզում են անպայման հեռուստացույցով Երևան, որ տեսնի իրենց ընկերը կամ ընկերուհին, ու լուրջ եմ ասում։ Այսօր մեզ մոտ շատ է քանակը, շատ-շատ է նույնիսկ, այս փոքրիկ հանրապետության համար շատ-շատ է քանակը, բայց մենք որակ չունենք,
կարելի ուղակի մատերի վրա հաշվել, թե ովքեր կարող են իրոք, որոնք արդեն կանգնած են այդ պրոֆեսիոնալ ճանապարհի վրա։ Մեր ոլորտում պետք են նոր երգիչներ, թե չէ, ինձ թվում է, եթե մարդ իրան տաղանդավոր է համարում, ինչի չէ, ինքը պետք կգա հաստատ մեր շոու բիզնեսում, իր տեղը կգրավի։ Մեկ է վատ ֆոնի վրա լավ էր ավելի ցայտուն են երևում։ Լավերը միշտ էլ կպրճան։ Եթե անգամ որևէ մեկի բախտը բերում է եւ հետեւաբար մենք դժբախտության առիթ ենք ունենում, ու նրանց մեկի տեսահոլովակը հանկարծ մի քանի անգամ ցուցադրում են, ապա անմիջապես սկսնակ կատարողը շտապում է իրեն այնքան աստղային պահել, որ անգամ Մադոննան կնախանձեր նրան։ Մի խոսքով փոփարագիտարան այսօր ամենևին էլ սկանդալային չէ, եթե միայն դրան էի սպասում, ապա կարող ես փոխել ալիքը։ Մեր նպատակն այսօր ծուռնստելն ու ուղիղ խոսելն է։ Ինչու են ամեն օր նոր աստղեր ծնվում եւ ինչ անել այդ աստղակույտի հետ։ Այսօր իրեն իրենց անուններով են կանվանելու ու պարզելու աստղեր դառնալու բաղադրատոմսը ու եթերում հայտնվելու մեթոդները։ Չի կարելի մի օրվա մեջ կամ 10 օրվա մեջ երկ գնել, ձայնագրվել եւ հետո կլիպ նկա ամոթ է։ Եվ այսօր ես ընդհանրապես աշխատում եմ այդ կլիպերը չնայել, որովհետեւ դա ուղղակի խայտառակություն է։ Հայկական ժամանցային ինդուստրիայի վետերաններն արդեն բազմիցս նշել են իրենց դիրքորոշումները։ Մենք խոստանում են, որ նոր կատարողների այս աստղաբույլը մաղվելու է։ Որոշներն էլ պարզապես գլուխ չեն դնում այս ամենի հետ։ Արդյունքում կա այն, ինչ ունենք եւ սրա համար պատասխանատվություն կրել ոչ ոք էլ չի շտապում։ Ոլորտի ներկայացուցիչները մեղքը բարդում են աստղային ինկուբատորների ղեկավարների վրա։ Նրանք էլ իրենց հերթին հեռուստաալիքների, հեռուստաալիքներն էլ ոլորտի տված արտադրանքի։ Արդյունքում փակուղ է ստեղծվում, որից դժում են ոչ կատարողները, ոչ էլ ոլորտի հեղինակավոր մարդիկ։ Դժում է միայն լսարանը։ Խորհրդային միության տարիների գոյություն ուներ խուցավեր։ Եվ դա շատ ճիշտ է, եւ շատ ափսոս, որ այսօր դա գոյություն չունի։ Չնայած մենք դրա մասին շատ ենք խոսել եւ շատ ենք առաջարկներ արել, որ պետք է խուցավիտ լինի պրոֆեսիոնալ մարդկանցից։ Այո, այն ժամանակ կար այդ խուցավետը, եւ իրոք նրանք հավաքվում էին 10-12 հոգին, ճանաչված կոմպոզիտորներ, երգչուհիներ, հարգված, մեծարված մարդիկ, որոնք իրոք գիտեն, որն է կարելի, որը չի կարելի։ Կա մեծ-մեծ բանակ երգչուհիների եւ երգիչների, որոնց ես չեմ հասկանում։ Տվեք նորմալ արտադրանք, ազգը դա կլսի։ Ես ամենայն պատասխանատվությամբ դա հայտարարում եմ, ես դա կարող եմ ապացուցել յուրաքանչյուրի հետ բանավիճելուց։ Վերջին մի քանի տարիների ընթացքում հայկական շոու բիզնեսի երկնակամարում ծնված աստղերից ոմանք այնուամենայնիվ առապնդել են իրենց դիրքերը այս ասպարեզում, փակելով աչքերը ոլորտում առկա խնդիրների վրա, նրանք միևնույնը ցույց տվեցին իրենց լավատեսությունն ու հնարավորությունները։ Մի բան նկատվեց մի քանի տարի առաջ, ի հայտ եկան երիտասարդ երգիչներ, դա մեր սերունդն էր, հա, եւ առանձնացրեցին երկու խումբ, հին երգիչները՝ Մեծ Կալենյան եւ մեր սերունդը, բայց մեր սերունդից հետո ճիշտ ասած այդ աճող աստղերի մեջ ես դեռ չեմ տեսնում ապագա երգիչ-երգչուհիներ ցավոք։ Բայց մի հարց ամեն դեպքում մտահոգիչ է. ինչպես են նրանք գումար վաստակում, որ կարողանան այդքան տեսահոլովակներ նկարահանել, երգեր ձայնագրել, երբեմն նաև ալբոմներ թողարկել։ Թավն այն է, որ մեզ մոտ ինչն է վատ, որ մեր երգիչ-երգչուհիները այդքան մեծ գումարներ են ծախսում տեսահոլովակ նկարահանելու համար, երգերը ձայնագրելու համար, չէ՞ որ այդ ամենը գումարներ են, բայց իրենք չեն կարողանում հետագայում իրենց այդ նույն երգելով այդ գումարները վերադարձնել, քանի որ մեր մոտ շուկան շատ փոքր է։ Շուկան շատ փոքր է, մեր երկիրն է շատ փոքր, այդ պրոմոտուրերը, այդ տուրերը, հա, որտեղ պետք է մենք գումար վաստակենք, այդ համերգները սահմանափակ են, այսինքն 1-2 քաղաք գնում ես ու դրանով ամեն ինչ վերջանում է։ Ես ամեն ինչ անում եմ, որպեսզի ճաշակով երաժշտություն մատուցեմ, դրա հետ մեկտեղ գումար աշխատում եմ, բայց շատ քիչ։ Հնարավոր է ամիս լինի, որ ես ընդհանրապես գումար չաշխատեմ, եւ հնարավոր է ամիս լինի, որ շատ աշխատեմ։ Իմ կարիերան չեմ դարձրել բիզնես, որովհետեւ կարիքը դրա չունեմ։ Իհարկե շատ լավ է, շատ-շատ լավ է, երբ որ քո արվեստը գնահատվում է։ Ես տանում եմ իմ փոքրիկ գումարը, փոքրիկ գնահատականը, բայց դա իհարկե շատ-շատ քիչ է, որպեսզի հոգամ իմ ծախսերը եւ եկամուտի մասին չեմ էլ կարող խոսել։ Հիմա ավելի շատ երգիչ-երգչուհիները ցավոք սրտի գումար են վաստակում, հա, ինչ-որ խնջույքներից, նշան դրեք հարսանի նմանատիպ արեկներից, բայց իմ, հա, իմ ցանկությունն է, որ ես միշտ մասնակցեմ, ասենք, համերգների, բեմերի, այդպես գումարս աշխատեմ։ Բայց ցավոք սրտի աշխատում ենք
aveli șat în cașcatum, conjugnerit. Meriertum, naiv, huis, cicali denel, inșor corporativ, micioțarum, merivirea, vertef, e test pasez, iert corporativ, micioțarum, calini. Skin amis selinum vor, encan corporativ, micioțarum, merinum, vor, micani amis carote sa aprel, iscamis nercam vor, e pe sel ce în linum. Iverce, faci mechit, avel ban, meng ce în cuzum, meng anume în cașcatang, vor pe tche varsa trebui. Hopshirik@atv.am electronային post-ի այս հասցեով կարող եք քվեարկել փոփանրագիտարանի առաջիկա թողարկումների համար։ Հիթեր արտադրող մեքենաներ, կարիերա անկողնու միջոցով, ակումբները գումար աշխատելու ելքը հասցրանք են առաջիկա թողարկման թեմաները։ Ամեն օր ծնվող աստղերի մասին հետաքրքրվեցինք նաև հայկական շոու բիզնեսի վետերաններից։ Ինչ են մտածում նրանք մեր օրյա իրավիճակի մասին։ Սակայն մեղադրել միայն մի կողմին անարդար է։ Նրանց համար բարենպաստ պայմաններ են ստեղծում հենց հեռուստաալիքները, այլ խնդիր է թե այդ տեսահոլովակները ինչի դիմաց են հայտնվում հեռուստաեթերում։ Հակառակ բևեռում նաև այն կատարողներն են, որոնք իրոք ասելիք ունեն, և սխալ է նաև այն տեսակետը, թե որակյալ արտադրանքը սպառող չունի։ Պարզապես փորձել է պետք։ Մի անգամ լավ երկեք եւ կտեսնեք, թե որքան մեծ պահանջարկ ունի ձեր արտադրանքը։ Սկսնակ կատարողների առաջին քայլերը մեծամասամբ կախված են հենց հեռուստաալիքներից եւ ռադիոկայաններից։ Հենց այս կառույցների երաժշտական խմբագրերն էլ որոշում են, թե ինչ եթեր տալ եւ ինչ թողնել համակարգչի աղբարկում։ Հենց միայն ATV-ին մեկ ամսվա ընթացքում տասնյակ նոր կատարողների թյուրիմացության նման տեսահոլովակներ է ստանում, սակայն եթերում հայտնվում են դրանցից չնչին տոկոսը միայն։ Մյուսներին մնում է երազել հեռուստաեթերի մասին։ Շատ ներեգություն, մենք չի գիտենք որն է երաշցունը, որն է իսկական բարերը, չես հասկանում, ամի ինչ այսօր խառնվել է իրար։ Վատ կատարումներ, շատ վատ են երգում։ Նարինե Դովլաթյանը, ինչպես արդեն բազմիցս նշվել է, իր գործունեության սկզբնական փուլում եւ հեռուստաեթերների հետ կապված խնդիր ուներ գործի դրեց համացանցի ընձեռած հնարավորությունները։ YouTube-ում նրա տեսահոլովակը հայերի ֆավորիտն էր եւ այն անմիջապես տարածվեց սոցիալական ցանցերի միջոցով։ Հետո արդեն հեռուստաալիքները իրենք էին շահագրգռված պտտեցրել Նարինեի տեսահոլովակները։ Աղջիկը նույնիսկ ազգային երաժշտական մրցանակաբաշխություն հասավ ու քիչ էր մնում տարվա հայտնություն ճանաչվեր։ Ենթադրվում է, որ Նարինեն արդեն այսօր կարող է իրեն թույլ տալ մեծաբյուջե տեսահոլովակներ նկարանել ու սեփական ուժերով վաստակած գումար որոշակիորեն ներդնել իր կարիերա։ Սակայն աղջիկը լեռներում հանդիպող հովիվներին համապատասխան խնդիր ունի համերգների համար վճարող կողմերի հետ։ Բանը նրան է հասնում, որ Նարինեն երբեմն մտածում է երգել, թե ոչ։ Ես ծնվել եմ Դեգյուղում, Ալիշկա գյուղում, այնտեղ չէի կարող սովորել երաժշտական կրթություն ստանալ, դրա համար մերոնք ինձ տեղափոխեցին այստեղ, որպեսզի ստանամ նորմալ երաժշտական կրթություն ու կամաց-կամաց սկսեմ իմ ճանապարհը, հա։ What a beautiful Sunday. What a beautiful day. Կոնկրետ առաջին տեսահոլովակիս վրա ոչ մի բան չեմ ծախսել, ավելի շատ ես հիմա ծախսում եմ հագուստների վրա ու հազիվ այդքանը հետ եմ բերում, այսինքն հազիվ եմ հասցնում ինքս իմ ծախսերը հոգալ ու ամենավատն ինչն է, որ այստեղ դու չես կարող մասնակցել մի բանի, վստահ լինել, որ ինչքան որ պայմանավորված ես, ինչքան որ
նախորդ պլանավորված է, որ պետք է ստանաս, նախ միշտ պակաս է ստանում, միշտ չէ, բայց հաճախ, ու պետք է անպայման դու կախվես ուզես քո գումարը, որովհետև չեն տալիս։ Ես հասկացել եմ, որ այստեղ այդպես է, ցավալի փաստ է, ես սուղակի չգիտեմ, երբեմն էլ չեմ էլ ուզում երգեմ։ Պակաս չեն դեպքերը, երբ տարբեր ոլորտներից անգամ մեր աչքից ամենահեռու քաղաքական դաշտից փորձեն արվում օգնել սկսնակ կատարողներին։ Նրանց մեծ գումարներ հեռուստատեսային թեժպտկվեցում են խոստանում ու միայն խելացիներին է պարզ դառնում, թե ինչեր են թաքնված բարեգործական այս դրսևորումների հետևում։ Քչերն են ողջամիտ գտնվում և չեն անցնում սեփական սկզբունքների վրայով, եթե իհարկե սկզբունքներ ունենում են։ Հեռուստաեթերում հայտնվելու տարբերակից մեկն էլ հենց այստեղ կարելի է փնտրել։ Նման բարեգործական առաջարկների ձեռք չի մնացել նաև Նարինե Դովլաթյանը։ Իհարկե տարբեր առաջարկներ եղել են հեռվից գալով ու ես այնպես եմ խոսել, որ իրենք միանգամից հասկացել են, ինձ թվում է, իրենց ավել չշարունակելը նշանակում էր, որ մտքերն արդեն մաքուր չէին։ Նորմալ է, եթե մարդ գումար ունի, թող ֆինանսավորի, դա անձնական հարաբերություններն է, դա որևիցե մեկին չի վերաբերում, եթե Նարինե Դովլաթյանը կամ որևիցե մեկը լավ երգեր է երգում, ինչ կարևոր է, թե որտեղից է այդ գումարը, դա իրենց անձնական կյանքն է, դա մեզ չի վերաբերվում։ Եղել են դեպքեր, երբ ինչ-որ մեկի միջոցով ասել են, որ ինչ-որ մարդիկ պատրաստում են ամեն ինչ անել ինձ համար, ուղղակի, որովհետև սիրում են իմ երգերը, որովհետև չգիտեմ, բայց չեմ վախենա այդ բառից ու կասեմ, որ միֆ են դրանք, որովհետև ոչ ոք երբեք հենց այնպես ոչինչ չի անի։ Երիտասարդ սկսնակերպչուհի Սերինե Պողոսյանն էլ դեռ նոր նշմարվող իր հաջողությունների համար որոշակիորեն կարող է շնորհակալ լինել հորը։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ ժողովրդական երգիչ Թովմաս Պողոսյանին։ Աշկերտից, լուկան բերդից, եկատ մողբուլ հայրիք ճան։ Սերինե խոստովանում է, որ շատ դռներ, որոնք սովորաբար փակ են սկսնակների համար, արդեն վաղուց բաց են հենց իր համար։ Իմ հայրը հայտնի ժողովրդական երգիչ Թովմաս Պողոսյանն է, կարծում եմ իմ այդ առումով իմ բախտը բերել է, քանի որ բնական է, որ հայրս լինելով այդ ոլորտում պետք է ինձ օգնի, ինչքան որ ինքը կարող է, որպես հոգատար ծնող ու բացի այդ, բացի ինձնից ինքը շատ շատերին ևս օգնում է, պես չէ որ կոնկրետ ինձ միայն։ Ինչպես հայտնվել հեռուստաեթերում, հազարավոր երիտասարդներին հետաքրքրող այս հարցի պատասխանը փոփ հանագիտարան տալիս է ոլորտի սեփական դիտարկմամբ։ Հեռուստատեսային այս տեսակ նախագծերը հաշված օրերի ընթացքում նույնիսկ միջին հնարավորությունների երիտասարդի կարող են երկինք բարձրացնել, բայց դա դեռ չի նշանակում, որ նա իրավունք ունի սուպերաստղ կոչվելու մասին մտածել։ Աստղադուլարաններ, ինչպես դուլվեցին սուպերաստղերը ու մի քանի ամիս անց անմիջապես մոռացվեցին, արդյոք պետք է ամեն եթերաշրջան վերսկսել աստղեր ձուլելու տաղտկալի գործընթացը։ Հայկական շոու բիզնեսում հայտնվելու տարբերակների մասին մտածում է հայ երիտասարդներից հավանաբար ամեն երրորդը։ Սա ցանկություն է, որ քչերին է հաջողվում սպանել իրենց մեջ, քաջգիտակցելով, որ հայտնի դառնալու համար միայն տաղանդը բավարար չէ։ Փոփ հանրագիտարանը սեփական դիտարկումներն արեց և առանձնացրեց շոու բիզնեսում հայտնվելու մեթոդները։ Ինչ որ մի երկու երեք հոգի կողքից խորհուրդ են տալի, եւ այսպես է պետք երկել այնպես, եւ նրանք համարում են, որ արդեն նրանք կայացած երկիչներ են։ Սա է հայտարարությունը այսօր մամեր։ Այո, ինձ թվում է այսօր հեշտ է։ Կարծում եմ ամեն երկիչ իր հեռուստաեթերում հայտնվելու ճանապարհներն է փնտրում։ Առաջի հերթին պետք է լինի պրիրոդան երկչի, երկրորդ հերթին պետք է լինի լավ դրված արդեն այդ պրիրոդայի հիման վրա լավ դրված վոկալ, ցավոք այսօր կուլտուրան բացասակայում է երգեցողության մեջ, այդ կուլտուրան ես շատ կուզենայի տեսնեի և արդեն մնացած ամեն ինչը ոնց որ ինքը պետք է համահունչ լինի։ Աստղաձուլարաններ, հեռուստատեսային աստղաձուլարանները ամբողջ աշխարհում ամենատարածված հեռուստաֆորմատներն են։ Սրանց առավելությունն այն է, որ հաշված շաբաթների ընթացքում անջորնիչուտիկները հեռուստատիտողի աչքի առաջ վերածվում են կարապների, հոգեբանական առումով բոլորիս համար նրանք մտերիմ են դառնում և մենք ենթադրում ենք մեր ներդրումը նրանց կայացման հարցում։ Դրանք անկեղծ ասեմ պետական պրոյեկտներ են, որովհետև մենք այդ պրոյեկտների միջոցով ենք հայտնաբերում իրոք տաղանդավոր երեխաներ։ Մի գուցե ոչ բոլորն են կարողանում հետագայում իսկապես ունենան այդ գումարը, այդ ամեն ինչ, որ կոպիտ ասած խոսքա, չէ, ռասկրուտկա,
rasprut ca linen. Dar jamana cum ai snahagati masnakit sa ne super rasprut, dar nu, pe smi cani pacarne le vor jamana canz anhetanum. Pacarne iti mecne line, vor sa ranghe rustalic, patca nu nahagatelen, e bait herustalic ne ienghir pe mașa agrigrvat, ce ni gest vazarta dranki sparum, al herustalic i gormit. Pati mi herustalic i eternelit el vortegen, e devum mețle sa nu nețoh, Susana Petrosian, Lucina Arabekian, e super star ce anunciat alt cataroner. Ai snahagati heto hasta ca jocuțiunerii hasan hat capes nrang, ofker sețin, herustalic iti anca corte. Irit Hovanisyan, Mihian Tsarukyan, Astrik Safaryan, Narine Dovlatsyan եւ այլ։ Ազդեցություն ունեցել է այդ պրոյեկտը, բայց իսկ որ կորան իրական սուպերստարները՝ Ռաֆի Պողոսյանը, Լուսի Հարությունյանը, Աննա Ավետյանը եւ այլ։ Մշակութային կառույցներ։ Երկիպետական թատրոնից միջև մշակույթի քոլեջ, սրանք այն կառույցներն են, որ տվել են հայկական շոու բիզնեսի սերուցքը։ Իրանք մեզ տալիս են անտուրաժ։ Այս դպրոցներն ավարտելուց հետո կատարողը կարող է իրեն որոշակի օրենք կայացած համարել եւ մտածել եթերում հայտնվելու մասին։ Երկի պետական թատրոնում սերունդներ են մեծանում, հետո հայտնվում եթերում։ Սակայն հետաքրքիր մի փաստ է վերջերս նկատվում. Երկի թատրոնի հիմնադիրը իր նոր սերնդի սաներին դեռ թույլ չի տալիս տեսահոլովակներ նկարահանել կամ մասնակցել հեռուստատեսային նախագծերին։ Նրանք դեռ սովորում են ու սպասում իրենց աստղային ժամին։ Երկող վարտիկներ, պակասյան դեպքերը եւ վոկալային տվյալները առավել եւս երկածը առանձնապես կարեւոր չէ լսարանի համար։ Երկող վարտիկների մեթոդը միշտ ամենաարդյունավետն է եղել։ Իրականում ես գեղեցիկ չեմ, այդ ամբողջը Photoshop-ը ու կոմպյուտերային գրաֆիկա, սինթեզահոլովակներում ես չեմ պարում։ Ես ընդհանրապես երգել չի գիտեմ, նույնիսկ իմ փոխարեն շատ ժամանակ երգում են, ոչ թե ես եմ երգում։ Բացիր ոտքերդ որքան կարող ես, ցույց տուր մարմինդ ու նոր հիտն արդեն պատրաստ է։ Դե գիտեք ինչ, այն մարդիկ, ովքեր իրոք ոչ մի բան չունեն երկի տեսակետից, երկեցավության տեսակետից ոչինչ չունեն ասելու, բնական է, որ նրանք արդեն դիմում են եւ այդ ձեր ասած տկլոր մարմնին, տկլոր ոտքերին, բնական է, որ նրանք այդ ձևով են։ Ես գիտեք ինչ, ես ինձ համար դա մի քիչ շատ անհասկանալի է։ Հա, կան դենց օրինակներ, կա ռիպին, որը որ ըստ իս շատ լավ արտակին ունի եւ դրանով ամեն ինչ ասված է եւ դրանով ամեն ինչ ավարտված է։ Կա Էրնեստը, որը որ տենց անտուրաժային պերսոնաժա, հա, բայց ասենք չի կարա ինքը ռիպին էլ եկչուի լինի, ասենք, չգիտեմ, Ալա Լևոնյան էլ եկչուի լինի։ Զուգերքեր հայտնիների հետ։ Արդեն հայտնի ու մեծ լսարան ունեցող աստղի եւ սկսնակ կատարողի զուգերքը համաշխարհային փորձում էլ արդեն մեծ կիրառություն ունի։ Այս հնարքի շնորհիվ շատ հեշտ կարելի է համեմատաբար նոր երգչի անձի շուրջ ուշադրություն գրավել արդեն հայտնի կատարողի երկրպագուների միջոցով։ Հայկական շոու բիզնեսում էլ այս փորձերը պակաս չեն կիրառվում, բավական է հիշել միայն։ Ասեմ, ես այդ զուգերքների տենց շատ կողմնակից եմ, որտեվ դա շատ է օգնում սկսնակ նոր երգիչ երգչուհիներին։ Հայտնի երգչի հետ զուգերքը երբևէ ինձ համար ընդունելի տարբերակ չի եղել, ասեմ ինչու, որովհետև ցանկացած նորահայտ երգիչ կամ երգչուհի չի կարող լիարժեք երևալ եւ ճանաչում ձեռք բերել ավելի կայացած եւ մեծ համբավ ունեցող երգչի կողքին։ Այսպես այս հնարքին դիմեց նաեւ Կրիստինա անունով մի աղջիկ։ Նա զուգերք ձայնագրեց երգիչ մահերի հետ եւ փորձեց ներխուժել հայկական շոու բիզնես։ Թե դա նրան որքանով հաջողվեց, դժվար է ասել։ Չեմ կարող ասել, որ դա հատուկ էր հենց դրա համար, որ ես ճանաչված դառնամ, բայց նաև նպաստեց դրան, բերեց իր արդյունքները։ Չէ, չեմ կարող ասել, բայց արդեն կա այդ ոնց այդ խոսքը մորած։ Հայտնի դառնալու ճանապարհը բռնած Սերինե Պողոսյանը նույնպես չի բավարարվում անհատական տեսահոլովակի փառքի դափնիներով։ Աղջիկը ոչ ավել, ոչ պակաս զուգերք է ձայնագրել Անդրեի հետ եւ տեսահոլովակ նկարահանել։ Չափազանց հուզիչ երգն էլ խոստանում է դառնալ այս գարնան գլխավոր հիթը։ Կարծում եմ
իր եւ իր երկրպագունները նույնպես կսիրեն եւ իմ երկրպագունները իհարկե դեռնոր եմ ես սկսում երգել, համենայն դեպս ինձ թվում է երգը կսիրվի։ Հարուստ բարեկամ, քննարկվող տարբերակներից ամենատարածվածը հենց հարուստ բարեկամի ազգականի տարբերակն է։ Այս դեպքում բացի ֆինանսական բոլոր խնդիրների բացակայությունից, բացակայում է նաև որևէ այլ խնդիր ունենալու հնարավորությունը։ Իսկ եթե երգչուհին, որը իրոք ունի լավ տվյալներ, որը իրոք կարող է դուրս գալ մեծ բեմ, եթե նա ունի հիմա մեծահարուստ հայր, նա մեղավոր չէ, որ իրեն հայրը հարուստ է։ Ես չգիտեմ, ինչ ենք մենք անպայման ուզում այդ ամենի մեջ ինչ-որ ինտրիգ գտնել։ Նորմալ է, սիրեկանն էլ է նորմալ, բարեկամն էլ է նորմալ, չեմ կարողանում առանձնացնել այդ երկու հասկացությունը, որովհետև ջղայնանում եմ շատ հաճախ, որ մենք դրան ուշադրություն ենք դարձնում, դա որևիցե մեկի գործը չի։ Սա հայկական շոու բիզնեսն է, որտեղ վատը լավից տարբերակելն ամենադժվարն է։ Դժվար է, որովհետև այստեղ չկա հստակություն։ Տաղանդավոր ու մեծ հնարավորություններ ունեցող կատարողը մեկ էլ տեսա այնպիսի բան երգեց, որ ականջներդ կառանձնացվեն գլխիցդ։ Անկախատեսելի է նաև լսարանը, երբեք չես կարող հասկանալ, թե ինչ կարող է դուր գալ նրանց։ Արդյունքում ունենք այն, ինչ ունենք, եւ մեղադրելու ցեղ շպրտելու փոխարեն այս անգամ կարող ենք փոփոխություններից սկսել։ Մենք ամեն դեպքում սկսում ենք ATV-ի եթերում հայտնված տեսահոլովակներից։ Իմ կարծիքով մեղավորեն բոլորը։ Բոլորը իրենց մեղքի չափ ունեն, ես չեմ ուզում ասել, որ ասենք, օրինակ ես տեսել եմ ձեր հաղորդումը, որտեղ որ Գրիգորիչը խոսում էր եւ պատմում էր երկիջ երկչույների մասին, որոնք երգում են երգեր, որը իրեն դուր չի գալիս։ Ուրեմն ժամանակին ինքը ինչ-որ բան այնպես չի արել, որ իր սաները, որոնց ինքը անվանում է իմ երեխաները, ինչ որ միտեղ սխալվել են եւ սխալ ուղղությամբ են գնացել։ Ովքեր հավատարիմ դարձան հենց իրենց, ոչ թե ինձ կամ ոչ թե երկիտատրոնի, նրանք շահեցին, իսկ նրանք, ովքեր որ գնացին դեպի այդպես կոչված շուկան, թե շուկան ինչ է պահանջում, նրանք կորցրին իրենց դեմքը։ Այսօր մեզ մոտ երկիչների մոտ նկատել են, որ դա հիվանդություն է դարել, որ եթե մի երկիչը ունի 7 հոլովակ, ինչի տեսահոլովակ, ուրեմն ինչի պետք է ես 7 ունենամ, ուրեմն ես պետք է նրանից ավելի շատ ունենամ։ Կարծում եմ, որ մենք ենք մեղավոր, մենք, նաև ես եմ մեղավոր, ես ընդունում եմ, որ ես մեղավոր եմ շատ-շատ բաների մեջ, որ այսօրվա շոու բիզնեսը սենց վիճակում է։ Հուսանք այս ամենը որևէ կապ չունի հայկական շոու բիզնեսի ապագայի հետ։ Սա ընդհանրապես տխուր ներկան է, որ շուտով անցյալ կդառնա։ Այս եւ այլ թեմաները կարող եք քննարկել Փոփանդրագիտարանի պաշտոնական կայքում եւ բլոգում։ Հետևիր մեզ նաեւ Facebook-ի, Twitter-ի եւ YouTube-ի մեր ալիքներում։ Հաղորդման այդ համագործակցությունը դիզայներ Ֆայնան, Գալատեա բժշկական գեղագիտական կենտրոնը եւ hyphanat.com կայքը։ Իսկ ես չեմ հոգնում ասել, որ մենք փորփրելու ենք հայկական շոու բիզնեսի ամենափոշոտ արխիվները եւ մեր կացնելու աստղիկներին։ Առայժմ Հաղորդման գործընկերն է Ֆայինա խանութ սրահը, Հասցե Թումանյան 37, Գալատեա, կլինիկա էսթետիչեսկայ մեդիցինա. Պաչուստվուйте себя богиней. Հատուկ շնորհակալություն Ռենեսանս Սթայլ գեղեցկության սրահին. Հասցե Թումանյան 26A, հեռախոս 52 31 02.